Բարև ձեզ հարգելի հետևորդներ, Allnews Online լրատվականն է եթերում։ Այսօր մենք տեսակապով կապ ենք հաստատել ազգային ժողովրդավարական Բևեռ կուսակցության ներկայացուցիչ, այդ քաղաքական ուժի կողմից վարչապետի արդեն նախկին տեխնացու Վահե Գասպարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք մեր հարցերին պատասխանելու համար։ Պարոն Գասպարյան, խոսենք բնականաբար սկզբում անցկացված ընտրությունների մասին, ինչպիսին էին այդ ընտրությունները եւ ինչու ձեր քաղաքական ուժը նման համեստ արդյունքներ գրանցեց, խնդրեմ։ Այս ընտրությունները չէին տարբերվում 30 տարվա նախորդ ընտրություններից եւ դա սպասելի էր կիսագաղութային վիճակում գտնվող երկրում ուրիշ կերպ չի լինում իսկ մեր գրանցված արդյունքը համեստ էր միայն թղթի վրա պաշտոնական զեկույցներում իրականում մենք ավելի քան վստահ ենք որ Ձայները շատ ավելի շատ էին, պարզապես կեղծվել էին եւ գողացվել էին։ Միգուցե նախընտրական քարոզարշավն էր ավելի կարճ, ասենք 12 օր էր հիմնականում նախատեսված քաղաքական ուժերի համար։ Միգուցե ժամանակն էր կարճ, որպեսզի կարողանայիք ձեր խոսքը ներկայացների դարձնեիք ձեր ընտրողների համար։ Թե կային այլ թերություններ, այլ պատճառներ, միգուցե։ Նախընտրական քարոզարշավը անշուշտ կարճ էր, 12 օրը ընդհանրապես համապետական նման միջոցառման համար շատ փոքր ժամկետ է։ Բացի դա մենք ունեինք ֆինանսական սահմանափակ ռեսուրսներ, որոնց պայմաններում առավելագույնը արեցինք։ Նաև մեր ուժը գիտեք, որ գտնվում է տեղեկատվական պաշարման մեջ եւ ամիսներ շարունակ մեզ հասանելի չեն եղել հանրային համապետական ԶԼՄ-ները, այնպես որ այո, այդ գործոններ կա, բայց այնուամենայնիվ կրկնում եմ գլխավորն այն է, որ այստեղ կա քաղաքական պատվեր Կրեմլի կողմից իջեցված, ես դրանում չեմ հասկացում, որ մեր նման ուժը չպիտի լինի խորհրդարանում։ Պարոն Գասպարյան, Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը ընտրություններում իր ղեկավարած կուսակցության հաղթանակից հետո նախաձեռնեց քաղաքական կոնսուլտացիաներ անցկացում եւ հանդիպումներ ունեցավ արտախորհրդարանական ուժերի ղեկավարների հետ։ Հրավեր ուղարկվեց նաեւ ազգային ժողովրդավարական Բևեռ կուսակցությանը, բայց դուք հրաժարվեցիք մասնակցել Փաշինյանի հետ հանդիպմանը, որն էր մերժման պատճառը եւ հարցս լրացնեմ, ինչպես եք տեսնում ձեր հետագա պայքարը արտախորհրդարանական ընդդիմադիր դաշտում, հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ դուք հանդիսանում եք այն եզակի ուժերից մեկը, որ ընդդիմանում է այսպես կոչված Լավրովյան պլանին։ Ուրեմն այո, մենք հրաժարվեցինք այդ հանդիպումից նախաճ համարում ենք դա ընդամենը բեմականացում այդ հանդիպումները արտախորհրդարանական ուժերի հետ ամենևին նպատակ չեն հետապնդում այդ ուժերի հետ ինչ որ համագործակցություն ծավալել կամ նրանց գաղափարները լսել կյանքի կոչել, ընդամենը պատրվակ ստեղծել ժողովրդի մոտ, որ երկրում քաղաքական ճգնաժամ այլևս չկա, տեղի է ունենում քաղաքական կոնսոլիդացիա եւ այլն։ Դա մեկ։ Երկրորդը վարչապետ կոչված անձը ոչ մի որոշում չի կայացնում այս երկրում։ Նրա տեղը որոշումները կայացվում են Մոսկվայում, Կրեմլում եւ հետեւաբար նման հանդիպումը որևէ արդյունք չէ կարող տալ։ Նաև այն պատճառով, որ նման մարդու հետ հանդիպելով մենք ակամա մաս կկազմեինք այս կապիտուլյացիաների շարանին, որոնք դեռ շարունակվելու են մեր խորհուրդ համոզմամբ, այսինքն Լավրովյան պլան 1-ը իրագործվեց, իդեմս Արցախի այդ պատերազմի եւ Արցախի կորուստի բռնազավթման, հիմա իրագործվում է Լավրովի պլանի 2-ը, որով նրանք ցանկանում են Մեղրի Միջանցքի եւ սահմանների սահմանազատման հարցը լուծել, իսկ հանդիպելով այդ մարդու հետ մենք մաս կկազմեինք նման ծրագրերի իրականացմանը
նրան նման ծրագրերի իրականացմանը ընդդիմանալու մինիմալ ձևը դա գոնե դրանց մասնակից չլինելն է։ Պարոն Գասպարյան, դուք ասեցիք ընտրությունները բեմանակացում էր, այդ դեպքում ո՞րն էր պատճառը, որ դուք մասնակցեցիք, որոշեցիք մասնակցել համապետական ընտրություններին, եթե բեմականացում էր։ Ընտրությունները բեմականացում ես ասացի բեմականացում էր այս հանդիպումների շարքը հետընտրական արտախորհրդարանական ուժերի հետ, սա իրականում շոու է, ժողովրդի մոտ պատմելու, որ քաղաքական ճգնաժամ այլևս չկա եւ տեղի ունենում քաղաքական ուժերի երկխոսություն եւ կոնսոլիդացիա։ Ընտրությունները եւս կարող է բեմականացում անվանել, որովհետեւ արդյունքները այսպես կանխորոշված եւ նկարված էին։ Մասնակցելու պատճառները երկուսն են, մենք ասել ենք, որ ընտրությունների մարտահրավերը մենք ընդունում ենք, նախ ասեմ, որ նման խորը ճգնաժամային իրավիճակում գտնվող երկրի համար արտահայտ ընտրություններ անելը առնվազն հիմարություն է եւ այդ ընտրությունները չեն կարող կայունություն բերել։ Դրա համար մենք ի սկզբանե ասում էինք, որ իրական կայունությունը, իրական համերաշխության մթնոլորտը ստեղծելու համար անհրաժեշտ էր անցումային կառավարություն ձևավորել եւ անցումային ծրագիր կյանքի կոչել, բայց այնուամենայնիվ ընտրությունների քաղաքական պատվերը իջեցվեցին եւ այդ ընտրություններով Կրեմլը նպատակ ուներ ընդամենը վերարտադրել այս համակարգը եւ կանխել ազգային զարթոնքը, որը սկսվել էր ազգային ժողովրդավարական բևեռի հրապարակային գործունեությունը։ Մենք միշտ ասել ենք, որ մեր նպատակն է երկրում ստեղծել ազգային ինքնիշխան կառավարություն, իշխանություն եւ կյանքի կոչել մեր այդ անցումային ծրագիրը, այսինքն անցումային իրավաքաղաքական գնահատական տալ նախորդ ռեժիմներին, անցումային արդարադատություն, լուստրացիա, նոր սահմանադրություն եւ այլն։ Բայց եւ ամենից մենք որոշեցինք մասնակցել այս ընտրություններին, ընդունելով այդ մարտահրավերները երկու պատճառով։ Նախ մենք մեզ համար դա հավելյալ հնարավորություն էր օգտվել նախընտրական այդ քարոզարշավի ինձեռնաց հնարավորություններից, այսինքն նկատի ունեմ ԶԼՄ-ների հնարավորությունները, հանրայինի հարթակը եւ այլն, ինչը արեցինք եւ որպես արդյունք մենք շատ նոր համակիրներ, որոնք մեզ միացան այդ ընթացքում, այսինքն լուծեցինք այդ խնդիրը, ավելի տեսանելի դարձան մեր ժողովրդին։ Եվ երկրորդ խնդիրը, որ մենք դնում էինք, ցավոք դա չկարողացանք լուծել, այն էր, որ եթե մեզ հաջողվեր անցնել խորհրդարան, ապա արդեն դառնալով խորհրդարանական ուժ, մենք ավելի արդյունավետ կդարձնեինք քարը, որտեղ խորհրդարանի ամբիոն օգտագործելով շատ ավելի արագ արդյունավետ կերպով կհասցնեինք գաղափարները մեր ժողովրդին եւ նաեւ որտեղ արդյունավետ կկազմակերպեինք մեր երկխոսությունը արևմտյան մեր դաշնակիցների հետ։ Այնպես որ մենք միշտ ասում ենք, որ ընտրությունները մեզ համար ոչ թե նպատակ են, այլ միջոց են մեր նպատակին հասնելու։ Հասկանալի է, պարոն Գասպարյան։ Նախընտրական շրջանում շատ էր խոսում երկրում կայունության անհրաժեշտության մասին եւ ասվում էր այն մասին, որ ընտրությունները անհրաժեշտ են երկրում կայունություն հաստատելու համար։ Ընտրությունները ավարտվեցին, արդյունքները արդեն պարզ են։ Ինչ եք կարծում, Հայաստանում երկարաժամկետ կայունություն հնարավոր է հաստատել։ Չէ՞ որ դա նաեւ կարևոր նախապայման է, որպեսզի բարելավի ներդրումային դաշտը երկրում։ Ոչ, երկրում կայունություն չի լինի այնքան ժամանակ, քանի դեռ երկրում չկա ինքնիշխան ղեկավարություն, քանի դեռ երկրում չեն կատարվել համակարգային փոփոխություններ եւ չի տրվել իրավաքաղաքական գնահատական։ Հասկանում եք, մեր պետությունը 30 տարի շարունակ զբաղված է։ Քանի դեռ մենք այդ իրականությունը չենք գիտակցում կամ ջայլամի քաղաքականություն ենք վարում եւ փորձում ենք չտեսնել այնինչ ակնհայտ է, մենք միշտ այս առանձնավոր շրջանի մեջ պտտվելու ենք։ Կայունությունը կհաստատվի միայն ու միայն արդարադատության եւ արդարության մթնոլորտ ձևավորելուց հետո։
Արդարադատություն եւ արդարություն ձևավորել հնարավոր է միմիայն անցումային արդարադատության այդ փուլով անցնելուց հետո։ Միմիայն նրանից հետո, երբ մենք նախորդ համակարգը կհրաժարվենք այդ համակարգից, գնահատական կտանք եւ կպատժենք բոլոր պետության զավթողներին եւ կփոխենք ինքը համակարգը կձևավորենք երկրում ինքնիշխան ազգային ժողովրդավարական համակարգ։ Իսկ համակարգային փոփոխություններով, ընտրություններով այս ենել այսպիսի ընտրություններով չեն արվում։ Եվ պատահական չի, որ այդ անցումային շրջանի գաղափարը դա ազգային ժողովրդավարական բևեռը չի հորինել։ Դա այն մեթոդն է, որը աշխարհում ընդունված մեթոդ է եւ միակ մեթոդն է մեր նման երկրների համար անցում կատարելու մեկ համակարգից մյուս համակարգ։ Անցումային արդարադատությունը մտցվեց միջազգային պրակտիկա նացիստական Գերմանիայի օրոք եւ Նյուրնբերգյան դատարանը հենց անցումային արդարադատության առաջին փորձն է։ Հասկանում եք, այնպես որ ավելորդ պատրանքներ թող մեր ժողովուրդը չունենա եւ կարծում եմ շատ շուտով ժողովուրդը կհամոզվի, որ առանձնապես ոչինչ չի փոխվել, նույն դերակատարներն են։ Ավելի վատ իմ կարծիքով, որտեղ նախկինները կրկին մտան խորհրդարան եւ հիմա մենք ունենք լրիվ պրոկրեմլյան, պրոպուտինական խորհրդարան եւ նույն համակարգը։ Այնպես որ եթե մենք առաջ ասում էինք, որ հիշում եք Սասնա ասում էին, որ նախորդ խորհրդարանը 2 տարվա կյանք ունենա, այդպես էլ եղավ։ Հիմա մենք ասում ենք, որ այս խորհրդարանը ընդամենը ամիսների կյանք է ունենալու եւ դա բնական է, այլ կերպ չի կարող լինել։ Լրացուցիչ ցնցումների չի բերելու արտահայտ խորհրդարանական ընտրություններ կազմակերպելը։ Իհարկե բերելու։ Պարոն Գասպարյան, ազգային ժողովրդավարական բևեռը հայտնի է իր ընդգծված արևմտամետ դիսկորոշմամբ, մենք արդեն այդ մասին խոսեցինք, դուք մշտապես քննադատում եք իշխանություններին ռուսամետ լինելու մեջ, Կրեմլի շահերը սպասարկելու մեջ, ասում եք, որ անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանը կտրի Ռուսաստանից պորտալարը, ինչ եք կարծում, արտաքին քաղաքական կտրուկ շրջադարձի դեպքում ինչ ցավալի հետևանքներ են հնարավոր մեր երկրի համար, թե ամեն ինչ հարթ է լինելու այդ շրջադարձը։ Ասեմ, որ ձեր հարցը սխալ է դրված, մենք արևմտամետ չենք, մենք պետականամետ ուժ ենք։ Մենք ասում ենք, որ Հայաստանը պիտի լինի ինքնիշխան պետություն, իսկ ինքնիշխան պետություն նշանակում է, որ պետությունը ինքը պիտի որոշի, որոնք են իրական դաշնակիցները, ելնելով իր ազգային շահերից։ Սա է, որ մենք ասում ենք։ Մենք ոչ թե ասում ենք, որ մենք պիտի դաշնակցենք արևմուտքի հետ, որովհետև մենք պրոարևմտյան ենք, կամ արևմուտքին մենք շատ ենք սիրում, այլ որովհետև ակնհայտ է, ուզենք թե չէ դա այդպես է, գոնե այս պատմական ժամանակաշրջանում Հայաստանի հայ ժողովրդի ազգային շահերը համընկնում են արևմտյան երկրների, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, նաև այլ երկրների, ինչպիսին օրինակ Իրանը, Հնդկաստանը շահերի հետ։ Բավական է ասել, որ մի մոտավորապես 10 օր առաջ մեկ երկրների երկրները արդեն պաշտոնապես հռչակեցին հյուսիս-հարավ կամ հարավ-հյուսիս պրոյեկտի մեգա պրոյեկտի գործարկման մասին, որը իրանք կոչեցին Build Back Better for the World։ Այդ պրոյեկտը կոչված է լինելու Պարսից ծոցի երկրները Հայաստանի, Վրաստանի եւ Սերբիայի միջով կապելու Եվրոպայի հետ եւ այլընտրանք է հանդիսանալու այդ պանթյուրքիստական այն պրոյեկտի, որը հիմա իրագործում են ռուս-թուրքական մեր թշնամիները, իդեմս այդ Լավրովի պլանի, պլան 1, պլան 2 եւ Մեղրու Միջանցքի։ Այդ պանթյուրքիստական պլանը սպասարկելու է նաեւ չինական մեկ գոտի մեկ ճանապարհ պրոյեկտը, որի այլընտրանք է հանդիսանում այս արևմտյան մեգա պրոյեկտը հարավ-հյուսիս։ Եվ ԱՄՆ-ի եւ Իրանի հարաբերությունների բարելավումը հենց այս համատեքստում է հարկավոր դիտարկել։
Հետևաբար մաս դառնալով այդ մեգապրոյեկտի Հայաստանը միանգամից կստանա անվտանգային լրջագույն երաշխիքներ եւ տնտեսական լրջագույն առավելություններ, տեխնոլոգիաների ներհոսք, ինֆրակառուցվածքների զարգացում եւ այլն։ Սա ոչ թե մենք ասում ենք, որտեղ կրկնեմ, մենք սիրում ենք ԱՄՆ-ի կամ Ֆրանսիայի, մենք սիրում ենք Հայաստանը եւ հայ ժողովրդի շահերը։ Այդ շահերը հիմա համընկնում են Արևմուտքի հետ։ Ինչ վերաբերում է ձեր հարցի երկրորդ մասին, որ մենք պորտալարը պիտի կապենք Ռուսաստանի հետ, դա մեր խորին համոզմունքն է, որովհետև այդ պորտալարը 200 տարի արդեն մեզ տանջում է, քայքայում է եւ հյուրձում է Հայաստանը թե տարածքային առումով, թե տնտեսական առումով։ Ռուսաստանը Կովկասում լինելու իր ամբողջ այս ժամանակահատվածում 200 տարից ավել հետապնդել է միայն կայսերապաշտական իր շահերը, Հայաստանը դիտարկելով զուտ որպես պլացդարմ տարածք, որտեղ որ ընդամենը ապրում է ինչ-որ բնակչություն։ ՎԿ Մոսկովյան պայմանագիրը, ՎԿ ապրիլյան պատերազմը, 44-օրյա պատերազմը։ Մենք հանդես ենք գալիս հապկից դուրս գալու ռուսական գործերը Հայաստանից հանելու օգտին եւ դրա փոխարեն ստանալու ԱՄՆ դաշնակցի պաշտոնական կարգավիճակ, այն կոչվում է American Ally of the US, այսինքն ՆԱՏՕ-ի ոչ ՆԱՏՕ անդամ ԱՄՆ հիմնական կամ գլխավոր դաշնակցի կարգավիճակ, որը ունեն 18 երկրներ եւ որը ենթադրում է շատ լուրջ պաշտպանական երաշխիքներ, զենքի մատակարարում, զենքի վաճառք, Ամերիկայի ներքին գներով, համատեղ զորավարժություններ, ընդհանուր միջև ռազմավարների ամերիկացի տեղակայում, ինչպես օրինակ Ճապոնիան, Հարավային Կորեան։ Այդ կարգավիճակը ունեն այնպիսի լուրջ եւ հատված երկրներ, ինչպես Իսրայելը, Ճապոնիան, Հարավային Կորեան, Ավստրալիան, Հնդկաստանը, Եգիպտոսը, Բրազիլիան, Արգենտինան, այնպես որ սա է, ուրիշ ոչինչ։ Պարոն Կասպարյան, ձեզ մոտ գտնվող կուսակցություններից մեկը, եսի նկատի ունեմ գաղափարապես մոտ գտնվող կուսակցություններից մեկը, Եվրոպական կուսակցությունը, որի դուք պատրաստվում էինք դաշինքով մասնակցել ընտրություններին, այնուհետև հրաժարվեցիք, որոշեցիք առանձին մասնակցել։ Եվրոպական կուսակցությունը օրինակ գտնում է, որ Հայաստանը, դուք արդեն ասեցիք, պետք է հրաժարվի ՀԱՊԿ-ից, դուրս գա ՀԱՊԿ-ից եւ ԵԱՏՄ-ի կազմից եւ ընդգրկվի Եվրոատլանտյան կազմակերպությանը, Եվրոատլանտյան կառույցներին, մասնավորապես խոսքը ՆԱՏՕ-ի մասին է եւ Եվրամիության մասին է։ Դուք նույնպես գտնում եք, որ բացի նրանից, որ մենք պետք է դուրս գանք ՀԱՊԿ-ից եւ ԵԱՏՄ-ի կազմից, մենք նաեւ պետք է քայլեր ձեռնարկենք ՆԱՏՕ-ին անդամակցելու եւ Եվրամիությանը։ Ախր ես նոր ասեցի, իրատեսական է։ Մենք ինչ ենք համարում, դուք ՆԱՏՕ-ի մասին հարց եք տալի։ Նախ ասեմ, որ Եվրոպական կուսակցության մեր գործընկերները այո պահանջում էին, որ մենք դաշինքով հանդես գանք, ինչը մեր համար ընդունելի չէ։ Նաև նրանք պահանջում էին, որ մեր ընտրական ցուցակում ամեն երրորդը լինի Եվրոպական կուսակցության անդամ։ Դա ըստ մեզ եւս անընդունելի է, որտեղ մենք շեշտում ենք, որ լինելով վերկուսակցական շարժում, դառնալով կուսակցություն ստիպված, օրենքի պահանջներից ելնելով, օգտագործելով կուսակցությունը որպես գործիք ընտրությունների մասնակցելու համար, մենք այնուամենայնիվ ցուցակը կազմելիս կարևոր է կոնկրետ անձանց քաշը եւ դերակատարումը կուսակցական պատկանելությունը։ Այնտեղ կային այլ բաներ ևս, որ նրանք պահանջում էին, որի մասին ես հիմա չեմ ուզում բարձրաձայնել, ասեմ միայն, որ մենք ստիպված եղանք ապահովանք ընտրելու, որովհետև հասկացանք, որ մեր եվրոպական կուսակցության գործընկերները ավելի բարձր են դասում իրենց կուսակցական ամբիցիաները։ Ինչ վերաբերում է ՆԱՏՕ-ին, ապա ասում, որ ազգային ժողովրդավարական բևեռը նպատակահարմար չի համարում Հայաստանի որևէ վերպետական բլոկի անդամակցումը, լինի դա ՀԱՊԿ, ԵԱՀԿ, ԱՊՀ, ՆԱՏՕ։ Ինչ վերաբերում է կոնկրետ ՆԱՏՕ-ի, ապա ՆԱՏՕ-ի անդամակցելու համար հարկավոր են երկար ու ձիգ տարիներ։ Դա այդպես հեշտ չի անում, օրինակ Ուկրաինան, Վրաստանը 14
կամ ավելի շուտ թվականից դիմել են ինքը հիմա չեն անդամակցում։ Բացի դա դուք չունենաս տարածքային վեճեր քո հարևանների հետ, իսկ մենք Դրա ունենք ասեցի իրատեսական համարում եք, պարոն Գասպարյան։ թույլ տակ ես շարունակեմ, ես կասեմ։ Իհարկե։ Ուրեմն Հայաստանը ունենալով հայկական հարց չի կարող նման շռայլություն թույլ տալ իր համար, այսինքն հրաժարվել հայկական հարց ՆԱՏՕ-ին անդամակցելու համար։ Որտեղ ասենք ՆԱՏՕ-ի անդամ լինելով դուք քո ՀՆԱ-ի 2%-ը որպես անդամավճար պիտի տարեկան վճարեք ՆԱՏՕ-ին։ Շատ ավելի արագ, շատ ավելի արդյունավետ եւ շատ ավելի քիչ պարտավորեցնող է համարում հենց այդ կարգավիճակը, որի մասին ես խոսեցի, նկատի ունեմ ԱՄՆ ոչ ՆԱՏՕ անդամ գլխավոր դաշնակցի կարգավիճակ։ Հասկանալի է։ Պարոն Գասպարյան, ինչպես եք տեսնում Արցախյան հիմնախնդրի կարգավորման հեռանկարը։ Արցախյան հիմնախնդրի կարգավորումը 30 տարի շարունակ տարվել է դիտավորյալ Կրեմլի կողմից մեզ պարտավորվել է այսպես կոչված ժողովների ինքնորոշման հրամաբանության ներքո հարցի լուծումը եւ դա արվել է դիտավորյալ հենց նրա համար, որ հապուղի եւ Կրեմլը շահագրգռված ոչ թե հարցի լուծման վերջնական, այլ հենց կոնֆլիկտի արկայությամբ, որտեղ այդ կոնֆլիկտի շնորհիվ նրանք վերահսկում էին Հայաստանը եւ Ադրբեջանը։ Ուրեմն ինչու՞մն է փակուղային վիճակը։ Հենց նրանում, որ երբ մենք ասում ենք ժողովրդի ինքնորոշում, մենք նկատի ունենք Արցախի լղիմ սահմանին, իսկ լղիմը դա Ստալինի կողմից արհեստական գծված մի միավոր է, վարչատարածքային միավոր է ԽՍՀՄ-ի մեջ, որը որ միջազգային իրավունքի կողմից երբեք ճանաչված չի եղել։ Սա մեկ եւ երկրորդը, երբ որ մենք այդպես ենք հարցի լուծումը նայում, լղիմի շրջապատող 7 շրջանները ավտոմատ կերպով դարձին օկուպացված եւ մենք հանդես ենք գալիս օկուպանտի։ Մենք ասում ենք, որ գոյություն ունի լրիվ այլ լուծում եւ միակ ճիշտ լուծումը, որն է դա, որ Հայաստանը հրճակի առաջին հարաբերության իրավահաջորդություն, որից բխում է այն, որ Հայաստանը վերադիրանում է առաջին հարաբերության ձեռքի տակ եղած իրավափաստաթղթային բազային, այսինքն այն սահմաններին, որոնք ճանաչվում են ազգերի լիգայի կողմից, Հայաստանի Հանրապետության սահմանների մասին է խոսքը, դրանք են Վիլսոնյան իրավարար վճռի, որով ճանաչվեց Հայաստանի Հանրապետության արևմտյան սահմանների հետ, եւ Փարիզյան խաղաղ վեաժողովի հատուկ հանձնախմբի առաջարկը 1924-ի, որով ճանաչվեց Հայաստան-Ադրբեջան սահմանը, այսինքն Հայաստանի արևելյան սահմանը։ Հետևաբար, եթե մենք այդպես ենք տեսնում հարցի լուծումը, ապա Արցախի հարցը դառնում է ոչ թե ժողովրդի ինքնորոշման, այլ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման հարց։ Եվ ըստ այդ միջազգային հանրության կողմից, ազգերի լիգայի կողմից օրինական սահմանների, ճանաչված օրինական սահմանների, ոչ միայն Արցախը, այսինքն լղիմը եւ այդ բոլոր 7 շրջանները կազմում են Արցախը, դաշնային Արցախը, Գարդմանքը եւ Նախիջևանը հանդիսանում են Հայաստանի Հանրապետության անբաժան մաս։ Հետևաբար, եթե մենք այդպես ենք տեսնում հարցի լուծումը, ապա Արցախի հարցը դառնում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման հարց, գրավյալ այսպես կոչված գրավյալ տարածքների վերադարձման հարց այլևս չի լինում եւ օկուպանտի դերում արդեն հայտնվում է ոչ թե Հայաստան, այլ Ադրբեջան։ Դա է։ Լուծում չկա։ Հասկանալի է։ Պարոն Գասպարյան, ազգային անվտանգությանը սպառնացող կարևորագույն խնդիրներից մեկը շարունակում է մնալ արտագաղթը։ Ձեր կուսակցությունը ինչպես է պատկերացնում այս խնդրի լուծումը, ինչ քայլեր է հարկավոր ձեռնարկել, որպեսզի հնարավոր լինի էապես նվազեցնել արտագաղթի ծավալները։ Բոլոր այն քայլերը, որոնց մասին ես խոսեցի, միայն ու միայն, ուրիշ ոչ մի քայլ արտագաղթը չի կանխի։ Եվ վերջին հարցս, պարոն Գասպարյան, դուք ինչպես եք վերաբերվում խորհրդարանական համակարգին։ Կան որոշ ուժեր, որոնք ձգտում են վերադառնալ նախկինում գործող կիսանախագահական համակարգին։ Ըստ ձեզ,
կառավարման որ մոդելն է Հայաստանի համար առավել արդյունավետ։ Խնդիրը ոչ թե մոդելն է, այլ բալանսավորված վիճակը։ Մենք կարող ենք ունենալ խորհրդարանական վիճակ եւ ունենալ բալանսավորված վիճակ եւ կարող ենք ունենալ նախագահական վիճակ կրկին բալանսավորված։ Օրինակ, ԱՄՆ-ում կա նախագահական համակարգ, սակայն նախագահի ինստիտուտը բալանսավորված է եւ կան զսպման մեխանիզմներ կոնգրեսի, սենատի կողմից, դատարանի կողմից։ Խնդիրը այն է, որ մենք ունենանք նոր սահմանադրություն, որտեղ որ հստակ զսպման մեխանիզմներ կլինեն, որոնց շնորհիվ իշխանության բոլոր 4 ճյուղերը, օրենսդիր, գործադիր, դատական եւ ԶԼՄ-ները, որտեղ 4-րդ իշխանություն, միմյանց կզսպեն եւ կբալանսավորեն եւ այդ դեպքում ցանկացած մոդել արդյունավետ կլինի։ Շնորհակալություն պարոն Գասպարյան հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հետևորդներ, այսպիսով մեր հաղորդումը ավարտվեց։ Մեր լրատվությանը կարող եք հետևել allnews.online.am կայքի միջոցով, կարող եք բաժանորդագրվել նաև մեր YouTube-յան ալիքին։ Առայժմ